հատկապես երբ այսօր պարբերաբար, այսինքն այսօր չէ, 2018-ից սկսած ամեն օր, կարծեք եկեղեցին է թիրախում եղել։ Օրվա խորհուրդը, գիտեք, մի օրորոշման արարողությունն է, որը 7 տարին մեկ է լինում ավանդաբար, բայց դեպքերի բերումով 10 տարի, եթե չեմ սխալվում, 10 տարի է, որ լրանում է։ Ես կարծում եմ, սա պատմական իրադարձություն է հայ եկեղեցու համար, ինչպես նաև քույր եկեղեցիների, կրոնական բոլոր համայնքների, եւ ես կարծում եմ, սա եւս մեկ հնարավորություն է, որ մեր ժողովուրդը միասնականություն դրսևորվի գոնե մի օրոնորության թեմայի շուրջ։ Ես տեսնում եմ, որ այդ միասնականությունը նորից խաթարվում է, դրա համար եմ ասում։ Հոմարքյան, տեսեք, գոնե մի օրոնորության թեմայով լինենք միասնական։ Դուք երբ հատուկ հանձնարարություններով դեսպան եք, արդյոք խորհուրդ եք տվել Փաշինյանին, որ օրինակ ինքն իր թիմակիցները եկեղեցու հանդեպ, այսպես ասած, ունենան սահմաններ, հարգեն այդ սահմանները, որոնք գոյություն են եղել ունեցել մինչև 2018 թվականը։ Այսինքն չհայտարարենք, որ ասենք ծնկեն վերելու հոգևորականների։ Ես եկեղեցու հարցերով չեմ զբաղվել, գիտեք, բայց այդ խորհուրդը միշտ եմ տվել, նաև եթե ինչ մեկ խորհրդանում էլ դեպքեր են եղել, երբ որ ես խոսել եւ այդ թեմայով իմ կարծիքը ասել եմ։ Ժամանակին, երբ որ վեապարին անունով էին կոչում, չեմ ուզում ակի այդ դեպքեր հիշել։ Կարծում եմ, սա տոնական արարողություն է, մենք ոչ թե պետք է հիմա նորից բան փնտրենք, որ պարակտվենք, այլ բան փնտրենք, որ մեզ միավորի։ Այսինքն դուք հնարավորություն տեսնում եք ամեն դեպքում այս իշխանությունների հետ միավորվել։ Իշխանության հետ միավորվելու բան չկա, մի օրոնորն եք կա։ Մի օրոնը օրնում են մեր եկեղեցում, և մենք բոլորս պարտավոր ենք գոնե այսօր միասնական լինել։